Criminal Horoscope. Criminal նորություններում ամեն օր ինֆորմացիա է հայտնվում գողությունների ու զինված հարձակումների, մարդասպանությունների ու տերորիստական ակտերի մասին։ Դրանք բոլորը աստղակերպի այս կամ այն նշանի մարդկանց ձեռքի գործն են, իսկ այժմ այն մասին, թե նշաններից որոնք են ավելի շատ հակված հանցագործությունների։ Խոյ. Խոյը ագրեսիվ ու բավականին կոշտ նշան է, բայց դա նրան կրիմինալ քրոնիկայի հերոս ամենևին չի դարձնում։ Այս նշանի ներկայացուցիչները ինքնաբավ ու ինքնավստահ մարդիկ են, նրանք նախանձ չեն ու թերարժեքության բարդությամբ չեն տարապում, այնպես որ հանցագործությունների համար պատճառներ էլ ավելի քիչ ունեն, սակայն խոյին բնորոշ հանդուգն ֆիզախությունը հաճախ նրան կրիմինալ խմբավորումների կամ կազմակերպությունների ղեկավար է դարձնում։ Խոյը բռնությանը ավելի շատ հակված նշանների առաջատար եռյակում է, այստեղ դեր է խաղում նրա ագրեսիվությունն ու բռնկուն լինելը, նրանք դիմադրության հանդիպելիս կատաղության գիրկն են ընկնում, խոյը զոհին անարգելու ցանկություն չունի, պարզապես ուզում է ճնշել ու ցույց տալ սեփական առավելությունը։ Ցուլ. Առաջին հայացքից խաղաղասեր ու տնակյաց ցուլը ընդհանրապես չպետք է հայտնվեր կրիմինալ նորությունների մեջ, բայց ահա վիճակագրությունը ցույց է տալիս, որ այդպես չէ, սպանության ունակ ու բռնության հակված մարդկանց ցանկում ցուլերը երկրորդ տեղերն են զբաղեցնում, և ամենը սառնասիրտ ու բավականին կոշտ բնավորության պատճառով։ Այս մարդիկ հակված են իրենց մեջ կուտակել ագրեսիվությունը, հստակ պլանավորել ու նախապատրաստել սպանությունը, զարմանալի չէ, որ հենց ցուլերն են մյուսներից հաճախ բարձու մարդասպաններ դառնում։ Նրանք համբերատար են, հերատես ու իրենց զոհի հանդեպ անգութ։ Բացի այդ, ցուլերը շատ կախված են նյութական բարեկեցությունից ու իրենց կարգավիճակը ցուցադրելու անհրաժեշտությունից, բայց ահա նրանցից բոլորը չէ, որ կարողանում են անհոգ կյանքի համար ազնիվ ճանապարհով գումար վաստակել, այնպես որ նման մարդիկ շատ խոշոր չափերի գողություն ու գողոպուտ են պլանավորում։ Երկվորյակ. Մարդասպանների ցուցակում 3-րդ, իսկ բռնությանը հակված մարդկանց ցուցակում 5-րդ տեղերը վկայում են, որ երկվորյակը նենգ ու վտանգավոր նշան է։ Հաճախ այս մարդիկ հանցագործության են գնում շահադիտական նպատակներից ելնելով, չնայած լինում են նաև դեպքեր, երբ երկվորյակների զոհը դառնում են նրանց վիրավորողները, աստղակերպի այս նշանի ներկայացուցիչները չափազանց ինքնասեր են, այնպես որ նրանց հասցված վիրավորանքը վիրավորողի համար ամեն րոպե կարող է մահացու ավարտ ունենալ։ Եվ մեկ փաստ, երկվորյակի կատարմամբ հանցագործությունը խիստ դժվար է բացահայտել, այս մարդիկ անկանխատեսելի են, երբեմն անտրամաբանական, բայց դրա հետ մեկտեղ հանցագործություններն այնքան տաղանդավոր են մտածում, որ կրիմինալ թնջուկը բացելը հաճախ նույնիսկ ամենափորձառու հետաքննիչների ուժերի սահմաններում չի լինում։ Ի դեպ, դետեկտիվ ֆիլմերի նենք հանցագործներից շատերը հենց երկվորյակներ են։ Խեցգետին. Խեցգետիններին մարդասպանության հակված մարդիկ անվանել չի կարելի, բայց նույնիսկ դա հաշվի առնելով նրանք մարդասպանների ցուցակում 4-րդ տեղում են, իսկ բռնության հակված մարդկանց ցուցակում 6-րդում։ Խեցգետինն ավելի շատ գողերի նշան է։ Նրանք ավելի հակված են մանր գողությունների ու մեքենայությունների, որոնք անընդհատ կլցնեն նրանց դրամապանակը։ Ծառնասիրտ մարդասպանի համար այս մարդը չափազանց վաղ գոտ է, սակայն եթե վիրավորեք խեցգետին, հետևանքները կարող են շատ անսպասելի լինել։ Այս մարդը կարող է մանյակի, համառությամբ ու կպչունությամբ հետևել իրեն վիրավորողին ու սպանություն պլանավորել, շահել զոհի վստահությունը ու այնպիսի հարված հասցնել, որին վերջինս ամենևին չէր սպասում։ Ավելին, վրիժարող խեցգետինները հակված են նաև կտանքների ենթարկել ու անարգել իրեն զոհերին, այդ մասին է վկայում նաև վիճակագրությունը, համաձայն որի խեցգետինները բոլորից հաճախ են սերիական մարդասպաններ դառնում։ Արյուտ. Արյուտին բնութագրում են ագրեսիվությունն ու բռնկուն լինելը, հենց դրանով էլ պայմանավորված է մարդասպանների ցուցակում նրա զբաղեցրած առաջին հորիզոնականը։ Արյուտները չափից դուրս ինքնավստահ ու ամբարտավան են, այնպես որ հեշտությամբ են համաձայնում կրիմինալ արկածախնդրություններին։ Այս նշանին պատկանող շատ մարդիկ ահաբեկչական կազմակերպությունների ու հանցավոր խմբավորումների անդամներ են, որպես կանոն այս մարդկանց առանձնացնում է կատարված հանցագործությունների մասշտաբայնությունը։ Հանցագործությունների այս մարդկանց դրդում է գոյության պայքարը, չնայած կենցաղային մակարդակում արյուծները հազվադեպ են սպանում աֆեկտիվ վիճակում, երբ պարզապես գիտակցությունն անջատված է։ Սրա հետ մեկտեղ արյուծները հակված չեն բռնության, նրանք կոշտ են, բայց ոչ դաժան ու իրենց զոհին առանց հատուկ անհրաժեշտության չեն անարգի։ Կույս.
Այս նշանի ներկայացուցիչները հակված չեն հանցագործությունների։ Այս մասին են վկայում մարդասպանների ցուցակում 8-րդ, իսկ բռնարարքներ գործողների ցուցակում 9-րդ տեղերը։ Ամենից հաճախ հույսերը մարդասպան են դառնում, երբ նրան պատին են դեմ տալիս ու բացի հանցագործությունից ստեղծված իրավիճակից դուրս գալու այլ ելք չկա։ Ընդ որում, հույսերը սպանության մտածված են գնում, լավ պատրաստվում են դրան ու նախապես իրենց համար ալիբի են մտածում։ Այս մարդիկ առանձնանում են կոշտությամբ ու իրենց մտահղացումների անկասելիությամբ, եթե կույսերը սպանություն են ծրագրել, անպայման կանեն դա։ Բռնարարքներ գործողներ այս մարդիկ խիստ հազվադեպ են դառնում, հաճախ բռնության դիմում են այն կույսերը, որոնք մանկության տարիքում իրենք էլ բռնության զոհեր են դարձել։ Գշերկներին չի կարելի իրենց վարկը կառավարելու անընդունակ մարդիկ անվանել, երևի դա է պատճառը, որ մարդասպանների ու բռնության հակվածների ցուցակներում նրանք վերջին տեղերին մոտ են, բայց դա ամենևին չի խոսում բարեհոգության ու մարդասիրության մասին։ Եթե մյուս նշանների ներկայացուցիչները մարդ են սպանում ագրեսիայի նոպայի ժամանակ կամ ողջ աշխարհին իրենց առավելությունը ցուցադրելու նպատակով, ապա գշերկները կարող են սպանության գնալ շահադիտական նկատառումներից ելնելով։ Շատ հաճախ գշերկները խուսափում են կրիմինալի հետ կապ ունենալուց, բայց եթե սպանություն են մտածում, ապա շատ դաժան կտանկների են դիմում ու խիստ տառապանքներ պատճառում իրեն զոհերին, սադիստական հակվածությունների մասով նրանք առաջատար են, դա է պատճառը, որ գշերկների բռնարարքները առանձնանում են յուրահատուկ այլասերվածությամբ։ Կարիճ։ Շատերը կարիճներին ագրեսիվ, կոշտ ու նույնիսկ դաժան մարդիկ են համարում, ինչ որ իրավիճակներում գուցե դա այդպես է, բայց ահա կրիմինալի իմաստով, ոչ, կարիճները մարդասպանների ցուցակում 11-րդ տեղում են, իսկ բռնության հակվածների ցուցակում վերջին 12-րդ տեղում, իսկ գաղտնիքը սեփական կամ կուրիշներին առանց բռնություն կիրառելու պարտադրելու կարողության մեջ է, կարիճներին բռնության դիմելը պետք չի էլ գալիս։ Ճիշտ է, արժե նշել, որ կարիճները վառ արտահայտված անհատականություններ են, իսկ դա նշանակում է, որ նրանք հանցագործությունները միայնակ են կատարում, ընդ որում, չարագործության դիմելիս այս մարդիկ շատ հնարամիտ են, ուստի կարծիք կա, որ չբացահայտված հանցագործությունների մեծ մասը կարիճների ձեռքի գործն է։ Աղեղնավոր։ Աղեղնավորները մարդասպանների ու բռնության հակվածների ցուցակում վերջին ու նախավերջին տեղերում են։ Այստեղ մենք իսկապես գործ ունենք մարդասերների հետ, որոնք մարդկանց կյանքից զրկելու ցանկություն չունեն, սակայն ամեն ինչ այդքան պարզ չէ։ Աղեղնավորները բավական թուլակամ են, այնպես որ երբեմն հանցագործություն են կատարում, ընկնելով ավելի ուժեղ մարդկանց ազդեցության տակ։ Աղեղնավորները ավելի հաճախ խաբեբաներ են լինում, որոնք գոյատևում են միամիտ քաղաքացիներին մոլորության մեջ գցելու միջոցով, նրանք հաճախ խաղամոլ են, մեծ գումարների վրա են խաղում և, բնականաբար, նաև պարտվում են, այնպես որ, այս նշանի ներկայացուցիչներին ավելի բնորոշ են ստախոսությունը, գողություններն ու գողոպուտները, ընդ որում, նրանք որպես կանոն տեղից տեղ անցնող խաբեբաներ ու մանր աֆերիստներ են։ Այծեղջուր։ Մարդասպանների ցանկում 6-րդ, իսկ բռնության հակված մարդկանց ցանկում 4-րդ տեղերը բնութագրում են այծեղջյուրն որպես դաժան ու անգութ արարածի, սակայն նրանք զոհերի տանջանքներից հաճույք ստացող սադիստներ չեն։ Այս մարդիկ սպանում են սառնասիրտ կերպով ու առանց խղճի զգացման, բացի այդ, շատ լավ թաքցնում են հետքերը։ Բնությունը նրանց հնարամտությամբ է օժտել, նրանց համար սպանության գլխավոր պատճառը շահն է, չնայած այծեղջյուրները նաև շատ վրիժառու են ու կարող են իրենց հասցված վիրավորանքի համար մարդուն զրկել կյանքից։ Բայց այնուամենայնիվ հաշվենք, այդ այծեղջյուրը սպանության չի դիմի, եթե սպանության ռիսկերը գերազանցում են դրանից ստացած շահին, նրա ոլորտը խոշոր մեքենայություններն են, բնական ռեսուրսների վաճառքը, եթե այծեղջյուրները գողանում են, ապա գողոնը քաղաքի, շրջանի կամ երկրի մասշտաբով շատ խոշոր է լինում։ Ջրհոսները մարդասպանների ու բռնության հակվածների ցուցակում վերջին տեղերում են, այս իմաստով ջրհոսներին կարելի է համեմատել կարիճների հետ, սակայն նրանք կարիճական մագնիսականությունը չունեն, նրանք ավելի մոտ են աղեղնավորներին, քանի որ ավելի շատ տարվում են տարաբնույթ խաբեություններով, որոնք մարդկանց ֆիզիկական ոչնչացման հետ ոչ մի կապ չունեն։ Իսկ եթե ջրհոսը սպանության դիմի, ապա դա հաստատ շահադիտություն չի լինի, ոչ էլ նախանց կամ վրեժ, այլ ավելի շուտ ողջ աշխարհին իր մասին հայտարարելու, կասկածելի փառք ձեռք բերելու ցանկություն։ Նման մոտիվներ են նկատվում նաև նրանց բռնարարքների մեջ։ Ձկներ։
Երասկոտ արտաքինից ամաչկոտ ձկները մարդասպանների ցուցակում 9-րդ տեղում են, փոխարենը առաջին տեղում են բռնության հարված մարդկանց ցանկում։ Ձկների ներսում տարաբույտ կոմպլեքսների մի ողջ փունջ է, որոնց պատճառով են նրանք երբեմն ծայրահեղությունների ու ֆսիխոպաթիայի են հասնում։ Թե ինչ վիճակում են տվյալ պահին գտնվում ձկները, թե ինչի մասին են նրանք մտածում կամ ինչ են պլանավորում, գուշակելը պարզապես անհնարին է։ Բացի այդ, պետք է հաշվի առնել նաև ձկների մեծամասնության ծանր կախվածություններին, այդ թվում ալկոհոլիզմին ու թմրանյութերին հակվածությունը։ Այդպիսի վիճակում այս նշանի ներկայացուցիչները հատկապես անկանխատեսելի ու վտանգավոր են դառնում։ Իհարկե, չի կարելի բոլոր ցուլերի մեջ սառնասիրտ մարդասպաններ, իսկ ձկների մեջ բռնարարքի հակված մարդիկ տեսնել, սրանք միայն նշանի ներկայացուցիչների հակվածություններն են, որոնք ամենայն հավանականությամբ կյանքում երբեք էլ չեն արտահայտվի։